Եթե հարանը ինքնակամ տեղափոխել է ցանկապատը, այդ գործողությամբ կրճատել է ձեր հողամասի մակերեսը, ապա դուք իրավունք ունեք պահանջել նախկին իրավական վիճակի վերականգնում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական օրենսգիրքն ու հողային օրենսգիրքը սահմանում են, որ յուրաքանչյուր հողի սեփականատեր ունի իր հողամասի սահմանները խախտումներից պաշտպանելու իրավունք։ Ցանկապատի ինքնակամ տեղաշարժումը համարվում է ձեր սեփականության իրավունքի խախտում։ Նախ անհրաժեշտ է դիմել հողի սահմանների ճշտման համար տեխնիկական չափագրման ընկերությանը։ Չափագրումից հետո դուք կստանաք հստակ քարտեզագրում, որը կվկայի սահմանների փոփոխության մասին։ Այնուհետ կարող եք գրավոր պահանջ ներկայացնել հարանին՝ ցանկապատը տեղափոխելու նախկին վիճակը վերականգնելու համար։ Եթե հարանը հրաժարվում է կամ անտեսում ձեր պահանջը, կարող եք դիմել դատարան սեփականության իրավունքի պաշտպանության հայցով։ Դատարանը ապացույցների հիման վրա՝ սահմանների չափագրում, հողամասի իրավական փաստաթղթեր, կարող է պարտավորեցնել հարանին վերականգնել ցանկապատի նախկին տեղադրությունը, փոխհատուցել վնասները, եթե այդպիսիք առաջացել են։ Այսպիսով, դուք լիարժեք իրավունք ունեք պարտադրել հողամասի սահմանների վերականգնում օրենքով սահմանված կարգով։